18-րդ դարի երկրորդ կեսը հայ ազատագրական շարժման համար հետաքրքիր դարաշրջան էր, ծրագրային կարելի ասել փուլ էր, երբ որ մեր ազատագրական շարժման գործիչները փնտրում էին, թե ինչ ճանապարհով է հնարավոր Հայաստանը ազատագրել։ Եվ այստեղ հայացքը փորձում էին ուղղել ռուսական կայսրության կողմը, որովհետև տարածաշրջանում հստակ տեսնում էին երկու տերությունների ռազմաքաղաքական հակամարտություն՝ Օսմանյան կայսրության եւ ռուսական կայսրության։ Այդ ժամանակ ռուսական կայսրության ղեկավարը Եկատերինա II-ն էր եւ նա դրսևորում էր հստակ հակաօսմանյան քաղաքական ուղեգիծ եւ երկու պատերազմներում 1768-74 եւ 1787-91 կարողացավ հաղթել Օսմանյան կայսրությանը եւ մերձսևծովյան հսկայական տարածքներ միացնել իրեն։ Ստացվում էր, որ աշխարհագրորեն ռուսական կայսրությունը տարածվում է ավելի իր ավանդական զբաղեցրած տարածքից հարավ, մոտենում է նաեւ Հյուսային Կովկասում աստիճանաբար Կովկասյան լեռնաշղթային, Կովկասյան լեռնականների տարածքներին եւ ուղիղ բանակցություններ էին վարում նաեւ Վրաստանի այդ ժամանակվա պառակտված մի քանի թագավորություններ կային, մասնավորապես դրանցից Քարթլի Կախեթի թագավորության ղեկավարության հետ։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։